ես ընդհանրապես բազմակարծություն եմ հարգող մարդեր եւ հարցում եթե դա ընդհանրապես կարծիք դիտեի որպես այո կասեի դա իր իրենց կարծիքն է բայց այս պարագայում ինչ ես ասում երկու կարծիք չի կարող ինձ համար այդ տեսակետը մարդկանց ինչ ասեմ խզմզոցը որ գրել էի Իրենց մասին լավ չի խոսում մեր մասին, ես լավ է լուր չեմ ճանաչում մեր մասին։